Դե մի ասա, ախպեր, տենամ ինչ ա եղել, ինչ ա պետք։ Սարո ջան, շատ անհարմար հարցով ենք եկել ախպերս։ Ոնց ասեմ, այն մարդը, որը հիմա ձեր տանը պառկած ա, էդ քո հերը չի, իմ հերն ա։ Դե ապուշները երևի մորգում խառնել են, շփոթել են։ Չես խոսում։ Խառնել ես, շփոթել ես ո՞րն ա։ Արա, դու գիտես մենք դրանց ինչքան փող ենք տվել, որ ամեն ինչ տեղը տեղին անեն։ Ու խելքդ չես գցել։ Սարո ջան, դե հիմա պատահել է, այ ախպեր, քո հերը ստեղ նակոլկա ուներ։ Հա։ Փանջ, չէ։ Աբրիս։ Ստեղ էլ կիսարև ա, չէ։ Ահա, դոշին էլ ռուսալկեք են, հետո։ Հետո այն, որ այդ նակոլկեքով մարդը հիմա մեր տանը պառկած ա։